Ջաջալիկ։ Մայիս։ Ես էլ մտածում էի հիմա շատ վատ ես։ Մտածում էի տատիկի տանն ես ու չգիտես ինչ անես։ Մտածում էի կինս ա նեղացրել քեզ, ես էլ իրան նեղացրեցի, բայց իզուր։ Աղջիկ ջան, ախր քեզ բերել մեր տանը պահել ենք։ Հա, համաձայն չենք եղել, բայց ընդունել ենք, պահել ենք։ Ես ինչ ես անում։ Ջաջալիկ։ Բայց հիմա ընդհանրապես չեմ ուզում լսեմ ինչ ես ասելու։ Գոնե հիմա հարգանք ունեցիր ու լռիր։ Ես տատիկիս մոտ չեմ գնացել, Որովհետև այնտեղ հարմար չէր լինելու, չէ՞։ Տարբեր մարդկանց տանել բերել։ Ջաջալիկ։ Իմ տղեն քո հետ կողք կողքի կռվել ա Մայիս։ Քո ձեռքից բռնած տուն ա բերել։ Հավատացել ա քեզ աղջիկ ջան։ Մայիս, խնդրում եմ, բացատրի ոնց ես տեղ հայտնվել։ Կարիք չկա։ Կա, խնդրում եմ։ Դուք իմ տան պատիվը հավասարացրեցիք զերոյի։ Իմ տան, իմ երեխու։ Դուք թքեցիք են հացի վրա, որ իմ տանը կիսել եք։ Գոնե հիմա հարգանք ունեցեք լռեք։ Մայիս, խնդրում եմ, ասա մի բան։ Չէ, Միրոս սրան արժանի չէր։ Ընկերը, իբր սիրած աղջիկը։ Ես ձեր տեղը գետինն եմ մտնում։ Իմ տնից հեռու եք մնում, իմ տնից ու իմ երեխուց, երկուսդ էլ, հասկացաք, երկուսդ էլ։ Մայիս, գնա հետևից, խնդրում եմ, գնա բացատրի, գնա նենց արա, որ հասկանա, խնդրում եմ, գնա։ Խոսացիր, հասկացավ, Մայիս խոսա հասկանամ, ասեցիր, Չլսեց։ Լսի։ գնաս տեղից, ասում էի չէ, որ Միրոյի դուրը չի գա, խնդրում էի չէ, որ չգաս համալսարան, ասում էի, որ ծնողները ինչ ասես կմտածեն, հիմա ես Միրոյին ինչ պիտի ասեմ, հիմա ինչ ես տեղ, ով ա խնդրել, որ գաս, ինչ ես ուզում, ինչի փչացրիր ամեն ինչը, գնա,
Դուրս գնա, խնդրում եմ, գնա ստեղից։ Գնա, ասում եմ։ Այդ առավոտ վեր թրանք քնից նռնակների պայթյունից։ Չեմ հիշում ոնց ենք դուրս եկել բլինդաժից, կրակ էր թափում։ Մի քանի դիվերսիոն խմբեր տարբեր կողմերից փորձել էին առաջ գալ, երկուսին ոչնչացրել էին մերոնք, բայց ասում էին, որ մի խումբ թիկունք է անցել։ Իսկ սահմանից այն կողմ անընդհատ կրակում էին, տանկ, նռնակ։ Մի պահ տղեկին կորցրել էր հեսադաշտից, ուզում էի հետ գնայի, բայց կրակեցին, զգացի, որ շատ մոտիկից են կրակում։ Մենք բոլորս առանց պայմանավորվելու գիտեինք, որ կկռվենք մինչև վերջ, կկրակենք մինչև վերջին փամփուշտը, նռնակը, բայց մի փամփուշտ միշտ պահում էինք մեզ համար։ Որովհետև էլի եմ ասում, ամեն ինչի դիմանում էինք ու ամեն ինչի պատրաստ էինք հաստատ, բայց ոչ գերի ընկնելուն։ Դիմացի։ Ֆերնանդո, լավ եմ։ Ռազո տարեք անդո ինստեղից։ Էլ չեն կարա շատ են առաջ։ Ռազո, որ ավելի առաջ եկան։ Ինչ ենք անելու։ Թողել եք անդո ինստեղ։ Ռազո, ես կշեղեմ։ Տարեք էսը մերոնք հասնում են։ Արա քեզ թողենք ստե։ Ռազո ինձ նայի։ Ասեն տարեք։ Գոր։ Դե լավ է լիմիրո։ Դայ տարեք ասում եմ։ Որ շարժվի։ Երբ որ տղերքը տանում էին Անդոյին, ես վստահ էի, որ մերոնք կհասնեն, բայց վստահ չէի, որ ես կկարողանամ այդքան դիմադրել։ Ու արդեն գիտեի, որ նռնակներիցս մեկը պահելու եմ մինչև վերջ։ Եթե դրանք հասնեն կքաշեմ, գոնե եթե գնալու եմ դրանց էլ հետս կտանեմ։ Գոնե հաստատ կիմանամ, որ Անդոյին, Ռազին ու Արսենին փրկեցի։ Գոնե կիմանայի, որ դրանցից մի քանիսին էլ ջնջեցի այս աշխարհի երեսից, գոնե հոգիս հանգիստ կլիներ։ Որոշումս հաստատ էր, բայց չստացվեց։ Ու ոնց որ սկզբում ասել էի, ես այդ օրը մեռա։ Չզոհվեցի տղեկի նման, այլ մեռա։ Որովհետև դրանից հետո ես ողջերի մեջ չէի։ Նշանակում մահացել էի։ Լուիս, իզուր չեկար, Անահիտը դասի չեր եկել, Մայիսը քեզնից էր հարցնում, եկավ? Էլ էտ անունը իմ մոտ չտաս։ Բայց ինչ է եղել։ Լավ, անձրևը, արի գնանք թեյ կխմենք, համ էլ կխոսենք, հա? Արի։ Չեմ ուզում էլ եմ, ինչքան պիտի քո սենյակում մնամ, համ էլ դուք երկուսով եք։ Դե հիմա յա, մի քանի օր կմնաս, հետո կհասկանանք։ Հետո չկա։ Ես էլ գնալու տեղ չունեմ։ Պետք է տատիկիս մոտ գնամ։ Պետք է սպասեմ մինչև Միլոն գա։ Մենակ ինքը ինձ կլսի ու կհասկանա։ Այս աշխարհում մենակ Միլոնն է, որ առանց բացատրությունների ու ապացույցների կհավատա ինձ։
Հավատա ու բոլորին կապացուցի, որովհետև գիտի, որ ես տենց ստորության ընդունակ չեմ։ Ուղղակի պիտի հիմա ինչ-որ միտեղ սպասեմ իրան։ Իրա մաման ու պապան էլ ինձ չեն լսի։ Չեն թողնի անգամ խոսամ։ Մենակ հույս ունեմ, որ Միրոյին ոչ մի բան չեն ասի, որ զանգի կամ գրեն։ Երևի չեն ասի։ Չեն ասի, չէ՞։ Բայց դու տենց էլ չասեցիր ինչ ա եղել։ Էլեն մենակ մի բան եմ խնդրում։ Մայիսի հետ ոչ մի բառ իմ մասին։ Չեմ ուզում տեսնեմ։ Ես որոշել եմ։ Չեմ ուզում քաղաքում մնամ։ Տատիկին կխնդրեմ կգնամ քրոջ տուն։ Ու կսպասեմ Միրոյին։ Ասեց, որ շուտ կգա։ Ասեց, որ պատերազմը վերջանում է։ Կսպասեմ, որովհետև խոստացել եմ։ Եթե ինքը ինձ չհավատա, չգիտեմ ինչ կանեմ, բայց ես կսպասեմ, ինչը վերջ։ Որովհետև անհնար է ինձ կասկածի։ Եթե ինքն էլ կասկածի, ուրեմն իզուր եմ ապա։ Դատ քո մոտ եմ եկել։ Դատ խնդրում եմ։ Գրկի ինձ։ Անցնստի։ Ես գիտեի բալես, գիտեի։ Ախար ինչ արեցիր դու քո կյանքի հետ, հա? Փաստորեն ես քեզ լավ չեմ պահել։ Բայց ես ամեն ինչ արել եմ, ամեն ինչ։ Մոռացել եմ ինձ, մոռացել եմ սուքս, քեզ պահել, մեծացրել եմ, թագ ու պսակի եմ ուզեցել արժանացնեմ, որպեսզի հորն ու մորդ մոտ պարտքս տված լինեմ։ Նոր հետո մտնեմ սքիս մեջ։ Ախր ես քեզ հերնումեր պիտի լինեի, բալես։ Ինձ թվաց Աննան մի բան կիմանա։ Մայիսը ոչ մի նորություն չունի, տղեկը չեն զանգել։ Մայիսը անդադ քեզանից է խոսում։
Ես գնամ տատին սպասում է։ Իսկ ո՞նց եք։ Խոսում է հետդ։ Չէ, ամորյա։ Մի տան մեջ ենք, բայց օրվա մեջ մի բառ փոխանակենք, թե չէ։ Մեկ-մեկ ուտելիք ա բերում սենյակ։ Չենք խոսում, բայց սիրտը չի տանում, որ սոված մնամ։ Ասում է, այդ երեխեն քեզ պետք չի։ Ոչ էլ Միրոյին է պետք։ Երկուսդ էլ երեխա եք։ Բայց տան վերջին միրգը բերում է սենյակ։ Լուիս, քո մայիսի մեջ ոչ մի բան չկա, չէ՞։ Որքի անընդհատ քո մասին է խոսում։ Լուիս! Տատ։ Բարև, տատ։ Ինչ կա։ Տատ, ինչ ա եղել։ Տատ։ Մորքուրն էր զանգել։ Ես էլ ասեցի, ինչքան պետք է թաքցնեի։ Հա, ասեց, որ կպահի, ոնց որ պայմանավորվել ենք, բայց դու… Տատ, ես արդեն ասել եմ։ Ախր բալես… Տատի, խոստացել ես, չէ։ Տատ, ես քո երեխան եմ, չէ։ Դու իմ համար ամեն ինչի պատրաստ ես։ Դե ինքն էլ իմ երեխան է։ Ես ուզում եմ իր համար պայքարեմ։ Ու Միրոն էլ նույնը կաներ։ Սպասի։ Հենց նոր քո Միրոն էր զանգել։ Լուրջ։ Հա։ Ինչ էր ասում, տատ։ Մի րոպե, եթե ստեղ ա զանգել, ուրեմն գիտի, որ իրանց տանը չեմ, տատի հո չես ասել։ Դե կան հանգստանա, էլ հիմա պետք չէր։ Այ բալես, եթե մեր տուն ա զանգել, ուրեմն գիտեր, չէ։ Ինչ ա ասել, տատ։ Ասում էր, որ իրան մոռանաս։ Անհնար է, տատ։ Միրոն ասել է, որ ես իրան մոռանամ։ Միրոն տենց բան է ասել։ Անհնար է, տատ։ Միրոն երբեք տենց բան չէր ասել։ Ինձ լսի, բալես։ Այդ երեխեն ծանր բեռա լինելու քեզ վրա։ Այնքան ծանր, որ կխորտակվես։ Ես էլ մեծ կին եմ, չեմ կարող պահել։ Մորքուրդ էլ ընտանիք ունի, ամուսին նա էլ չի կարող պահել, որ ուզե նա էլ չի կարող։ Արի բալես, ես քեզ տանեմ բժշկի, հա։ Հետո կգնաս Ամերիկա, այնտեղ կամուստանաս, երեխեք կունենաս, ես քո համար եմ ասում, բալա ջան։ Դու եւ երեխեն Միրոյին պետք չեք։ Ենթադրենք ծննդաբերեցիր, ունեցար այդ երեխուն։ Բա որ 6 ամիս հետո կամ մի տարի հետո գա Միրոն ու ասի, որ դուք իրան պետք չեք։ Ինչ ես անելու երեխան գիրկդ, հա։ Բացատրի իմանամ։ Դու որբ ես մեծացել։ Ուզում ես, որ այդ երեխեն էլ անհեր մեծանա։ Այդպես ես պատկերացնում դու քո երեխայի ճակատագիրը, հա։ Տատի, Միրոն կզանգի, ես կխոսեմ։ Միրոն չի զանգի, բալա ջան։ Միրոն այլևս չի զանգի, մոռացի Միրոյի։ Լուիս, Լուիս։ Հենց հիմա դու փրկեցիր եւ քո երեխային եւ իմ։ Միևնույն է, Միրոն Լուիզին տուն չէր թողնելու, ինչպես եւ ես ու ամուսինս։ Դուրս գնա իմ տնից։ Դու Լուիզին չես խաբել։ Ես 2 ժամ առաջ եմ Միրոյի հետ խոսել եւ Միրոն ասաց, որ Լուիզը չփորձի անգամ իրեն մոտենալ։ Այնպես որ դու Միրոյիս ասածը փոխանցել ես Լուիզին։
դուք խայտարակեցիք եւ ինձ, եւ իմ աղջկան։ Մենք քո աղջկան բերեցինք մեր տուն, բայց Զարմանում եմ քեզ վրա, գիտես։ Այդ երեխան քո թոռն է, ո՞նց ես հիմա սենց կանգնած հանգիստ խոսում։ այդ երեխան իմ թոռը չի։ Ու եթե ուզում ես երեխուդ պատիվը փրկել, ուրեմն խոսիր այդ երեխու հոր հետ։ Ամբողջ համալսարանն է խոսում։ Գիտես ինչ, ես թույլ չեմ տա, որ դու ցեղ շպրտես իմ աղջկա վրա։ Ես իմ աղջկան հավատում եմ։ Նա այդպիսի բանանողը չէ։ Միրոն եկավ մեր տուն, ընդունեց եւ աղջկաս եւ երեխային։ Հիմա ինչ ես ասում։ Սեվլներ են օրը, որ ռաստ է կապցես։ Ես իմ ասելիքը ասեցի։ Դուրս գնա այստեղից։ Դուրս։ Ցտեսություն։ Լուիս։ Ներս արի, մարդ չկա տանը։ Չէ, Ես ուզում եի գայի, Էլենն ասաց դու։ ես քեզ խնդրանք ունեմ։ Ասա, բայց տես քդ ինչա Լուիս, բան են ասել էլի։ Լավ ներս արի, ասենց դրան արանքում չենք խոսելու։ Չէ, արագ ասեմ գնամ։ Ես Ամերիկայում գնում։ Որոշել եմ։ Ոնց։ Ոչ մի բան մի ասա ու մի հարցրու։ Տենց ճիշտ է։ Ուզում եմ խնդրել, որ սա Միրոյին տաս։ Ինքը կհասկանա։ Կտաս։ Ուրիշ ոչ մեկին, մենակ Միրոյին։ Երբ որ գա։ Վստահ եմ, որ կգա։ Չգիտեմ երբ, բայց հաստատ կգա։ Անհնար է Միրոյի հետ ինչ-որ բան լինի։ Պահի ես նամակը։ Ինչ գրել եմ, մենակ ինձ ու իրան ա վերաբերում։ Խոստանում ես։ Ես քեզ չեմ հավատում։ Չեմ վստահում, բայց հիմա մտածում եմ, որ կանես։ Որովհետև ես իմ վերջին խնդրանքն է։ Ամեն։ Բայց Լուիս դու չպետք է գնաս։ Ես տեղ եմ, քո հետ եմ, քո կողքն եմ։ Խնդրում եմ, եթե լսես Լուիս, դու Նամակը Միրոյին կտաս։ Հիմա չէ, երբ որ գա։ Ու եթե իրոք ամեն ինչի պատրաստ ես հանուն ինձ, ուզում եմ խնդրանքս կատարես։ Ու լավ մնա։ Լուիս։ Տատ։ Երևի դու ճիշտ ես։ Կանենք նենց ոնց դու ես ասում։
Արարոցյան գնա խոսա բժշկի հետ։ Բալես գնում եմ բժշկի հետ խոսալու, դու պատրաստ եղի։ Դու աշխարհում իմ համար ամենահարազատն էիր դարձել։ Իմաստ էիր դարձել ապրելու համար։ Իմ աղոթքները միայն քո համար էին։ Միրո։ Ես արթնանում ու քնում էի քո համար։ Իմ կյանքը քո մասին էր։ Ու դու հիմա որոշեցիր, որ այդ կյանքը պետք չի քեզ։ Ես ուրիշ ոչ մի պատճառ չեմ կարողանում գտնել ապրելու համար։ Ես պետքա սպանեմ մեր երեխուն, որ իմ համար նոր կյանքի հնարավորություն ստանա։ Ընտրությունը բարդ չի, բայց ինձ համար մավան հավասար է։ Ես չգիտեմ, ինչի դու այդ բային չես լսել սրտիդ։
Ինչի գոնե մի անգամ հնարավորություն չտվեցիր, որ ես էլ խոսեմ։ Բայց դու արեցիր քո ընտրությունը, իսկ ես չկարողացա։ Ես պետք է մեր երեխուն սպանելով նոր կյանք սկսեմ։ Ես պետք է մեր երեխուն սպանեմ, որ տուն ունենամ ապրելու։ Տատս երես չթեքի։ Մորաքույրս ընդունի ինձ իր տանը։ Ես պետք է ընտրեմ ապրում մեր երեխեն, թե ես։ Ու այդ ընտրության առաջ ինձ ոչ քո ծնողներն են դրել, ոչ տատս, ոչ էլ մորաքույրս։ Դու ես ինձ հիմա դրել այդ ընտրության առաջ, Միրո։ Դու, որ ասում էիր իմ հետ ես ամբողջ կյանքում։ Դու, որ ասում էիր չվախենամ, քանի դու կաս ու ես չեմ վախենա հիմա։ Ես չեմ ընտրի մեզանից մեկին։ Ես չեմ կարող ընտրել։ Մենք միասին կգնանք այս աշխարհից։ Որ ես մանկությանս նման երկնքում չփնտրեմ իմ հարցերի ու դժբախտությունների պատասխանները, որ ես ամեն անգամ ձեռքերիս նայելուց արյուն չտեսնեմ։ Միևնույնն է, իմ կյանքը արդեն կործանվեց։ Եթե ես մեղք եմ գործելու, եթե մեղքը քո ու իմ երեխենա, ուրեմն ես կգնամ ու կտանեմ հետս իմ մեղքը։ Քեզ միայն մի բան եմ ուզում ասել։ Հիմա ես չկամ։ Գոնե հիմա հավատա, որ խաբելու պատճառ էլ չկա։ Ես մենակ քեզ եմ սիրել։ Ու այս երեխան իմ ու քո սերն էր, որ արդեն էլ չկա։ Թեզլո, ծխասից։ Շարովցի զողլի։ Նեյդեյդը։ Հայչնա, չոք սոյուկ։ Sen bunları ağlara aç. Sen git lapatlarları getir. Agiz Gülsman, Agiz Gülsman, gözlerinin gözleri.
İndi size deyirəm. 100 metre orada, yukarıda. Elmelere teritoriyasıdır. İndi siz yukarı gidersin. Çürümüş de sizin özümüze yere sizin işi bakırsınız. Öyle mi? 1 metre orada, 1 metre burada bir şey bakacağım. Onları oradan size atışırlar. Öyle mi? İndi siz lapatkaları götürürler, yukarı gider. Tez ol. Götür. Tez ol, tez ol. Gel kime bakırsan, davay. Yukarı git. Tez ol, tez ol. Tez ol. Sizin işi oradadır. Gel. Tez ol. Gel. Gel. Siz sizin özümüze yere durursunuz. Sizin işe bakın, öyle mi? İstersen sen git onları yanından dur. Yaxşı iştirirler. Hayır gedeminler. Endi salyut olacak. Her yere bakırsan özüme yere dur. İşit bak. Tez ol, tez ol. Ne ister olur bize derler onları getirmeye burada bırak çalışıyor ne oldu lan? İster olurlar ister parti derler ne ister olacak? Bilmeder odra, bilmeder buradan bubum. Tez ol. Պարոն հրամանատար։ Լնայ, իրենց դիրքերն է վարարավում ու առաջ են գալիս։ Թող փորեն։ Չենք թողնի, որ մոտենան։ Չեն էլ կարա շատ փորեն։ Սաղ տարածքը ականապատված է։ Ահա որ վտանգավոր է։ Դրա համար էլ կալանավորների են բերել։ Երևի ծմահ դատապարտվածներ են։ Ուշադիր եղեք տղեկ։ Ես տեղ եմ։ Allah Allah buna bakın yattı. İndi aşağıda galacan. Yaxşı problem yoktu. Rustam! Rustam! Rustam sana ne oldu Rustam? Ateş onlardan ateş kaçarlar tez ol. Էս ինչ կինոյա։ Պարոն հրամանատար, մեր կողմ են գալիս, ինչ անեմ։ Խփեմ։ Չկրակես։ Շատ ուշադիր։
Ասեմ դուր։ Ոնց է վիճակը։ Հիմա արդեն լավ է։ Իսկ երբ կհարթնանա։ Ներարկում են արել մի քանի րոպեից։ Bizi işitirsən. Bizi işitirsən. Danışa biləsərmi? Danışın. Bilsənmi? Pis sözdə ya işarə etki eşitirsən. Eğer miani işi değilsene, almesek. Pakrit bizi işitirsen. Bilirsən mi ki, hardasan? Mən hiss edirəm ki, sən işidirsən. Yəqin, başa düşərsən ki, haradasan. Adını, soyadını de. İşidirsən ya yox? Չեմ հասկանում, եսի չի լսում, թե չի ուզում պատասխանի։ Խոսեք։ Հայեր, խոսեք։ Հայերեն ասեք։ Խոսեք հայերեն։ Ես հայերեն էլ ես խոսում։ Ես հայ եմ։ Միրան Գրիգորյան Մասիվի ջոկատից։ Հայ եմ։ Ես հայ եմ։